Շնորհակալություն, Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, Բարձրագույն դատական խորհրդի անդամի հարգելի թեկնածուներ, ներկայացնում եմ Բարձրագույն դատական խորհրդի անդամի թեկնածու Արմենուհի Հարությունյանի կենսագրականը։ Ծնվել է Երևանում, 1994-99 թվականին ավարտել է Երևանի տնտեսա-իրավագիտական համալսարանի միջազգային հարաբերությունների ֆակուլտետը, ստանալով դիպլոմավորված մասնագետի վկայական։ 2008-ից 2010 թվականին Գիտությունների ազգային ակադեմիայի գիտակրթական միջազգային կենտրոնի իրավագիտության ֆակուլտետն ավարտելով ստացել է մագիստրոսի, իրավագիտության մագիստրոսի կոչում։ 2010-ից 2014 թվականին սովորել է Եվրոպական տարածաշրջանային կրթական ակադեմիայի ասպիրանտուրայում, իրավագիտության ֆակուլտետում, դատավարական իրավունքի ամբիոնում։ Արմենուհի Հարությունյանի աշխատանքային փորձը սկսվել է 1999 թվականից և մինչև այդ ժամանակից մինչև 2001 թվականը աշխատանքային փորձառություն է ձեռք բերել կառավարության առընթեր արտակարգ իրավիճակների վարչությունում, սկզբում որպես արտաքին կապերի բաժնի առաջին կարգի մասնագետ, այնուհետև միջազգային համագործակցության բաժնի առաջատար մասնագետ։ 2001-ից 2003 թվականներին աշխատել է կառավարության առընթեր սեյսմիկ պաշտպանության ազգային ծառայությունում որպես ծառայության պետի աշխատակազմի օգնական, այնուհետև միջազգային բաժնի գլխավոր մասնագետ։ 2003 թվականից մինչև 2024 թվականը թեկնածուն աշխատել է Արդարադատության նախարարությունում, նախ որպես միջազգային իրավական հարաբերությունների վարչության եվրաինտեգրման և զարգացման բաժնի գլխավոր մասնագետ, այնուհետև միջազգային իրավական հարաբերությունների վարչության դատական հանձնարարությունների բաժնի պետ, 2014-ից 2016 թվականին նույն նախարարության միջազգային իրավական փոխօգնության և արտաքին կապերի վարչության հանձնումների և դատական հանձնարարությունների բաժնի պետ, 2016 թվականից մինչև 22 թվական իրավական փոխօգնության վարչության պետ և 2022 թվականից մինչև 24 թվականի նոյեմբերը աշխատել է արդարադատության նախարարի տեղակալ։ 2025 թվականի փետրվար-ապրիլ ամիսներին եղել է Soft Construct փակ բաժնետիրական ընկերությունների խմբի իրավաբանական տնօրեն։ Զբաղեցրած պաշտոնների նկարագրությունների և գործառույթների վերաբերյալ, կարծում եմ, եթե կլինեն հետաքրքրող հարցեր, կպատասխանի թեկնածուն, որպեսզի չծանրաբեռնեմ ուղղակի տվյալները և ներկայացնեմ թեկնածուի մասնագիտական այլ մասնագիտական գործունեության վերաբերյալ այլ տեղեկություններ։ 2008 թվականին եղել է Եվրամիության անդամ պետությունների հետ վիզաների դյուրացման աշխատանքային խմբի փորձագետ։ 2008 թվականին եղել է Հայաստանի Հանրապետությունում կանանց իրավունքների վերաբերյալ ազգային զեկույցի պաշտպանության աշխատանքային խմբի փորձագետ, այնուհետև Եվրոպայի խորհրդի միջազգային վարչական իրավունքի աշխատանքային խմբի անդամ, 2012-ից 14 թվականին եղել է ՄԱԿ-ի թմրամիջոցների և հանցավորության դեմ պայքարի գրասենյակի, կոռուպցիայի դեմ պայքարի կոնվենցիայի անդամ երկրների մոնիտորինգային խմբի անդամ, 2011-ից 21 թվականին եղել է Եվրոպայի խորհրդի քրեական գործերով իրավական համագործակցության փորձագիտական խմբի անդամ, փորձագիտական խմբում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ, դասավանդել է Եվրոպական տարածաշրջանային ակադեմիայում քրեական իրավունք դասընթացը, ինչպես նաև Արդարադատության նախարարության Արդարադատության ակադեմիայում քաղաքացիական և քրեական ուղղվածության դատավորների վերապատրաստման դասընթացները, միջազգային իրավական փոխօգնության արդի հիմնախնդիրները առարկան։ 2019-ից 2022 թվականին Եվրամիության և Եվրոպայի խորհրդի Արևելյան գործընկերության ծրագրի շրջանակում կիբեռհանցավորության դեմ պայքարի համագործակցության Cyberist հանձնաժողովի անդամ է։ Լեզվի իմացություններ հայերենից բացի տիրապետում է ռուսերեն, անգլերեն և ֆրանսերեն, ամուսնացած է, ունի երկու զավակ, սա էլ ընտանեկան կարգավիճակի վերաբերյալ տեղեկատվություն։ Թերևս այսքանը, շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։